Ադրբեջանը կամ պետական հերոստան գյուտնա ցուցադրել է Ռուսունին գրոպանոց ֆիլմ, որում Հայաստանի ամբողջ սուվերեն տարածքը ներկայացվում է իբրև Ադրբեջանի տարածք։ Ինչպես երևում է, Հայաստանը անհետանում է քարտեզից։ Սա ոչ այլ ինչ է, քան ակնհայտ քարոշություն եւ Արևանի սուվերենության նողված անթակույց սպառնալիք։ Հայաստանի շրջանները, մայրաքաղաք Երևանն ու Սևանալճերը երևում են ադրբեջանական տեղաններով։ Սա առաջին դեպքը չէ, կարծես մատնանշումներով Ադրբեջանը մշտապես իր հանրությանը հակայական տրամադրություններով է սնում, որպես տարածաշրջանի համար դատապարտելի եւ անընդունելի վարկագից, այն պետք է վճռականորեն մերժվի բոլոր կողմից ամբողջությամբ։ Թվիտերի իր միկրոբլոգում գրել է Հայաստանի ագնախոսնականի Բադալյանը. Ընդամենը, եւ ով պետք է մերժի, բա Նիկոլի ու Արոյ Եվազնին, Գյանջան, Բազար Գեչարը, Լեղը հայրի իրավունքները, ու անվտանգությունը, եւ դրանց հասցեագրումը, Արարատ Լեռան, Հայոց թագավորությունների ներբադրյոպկան, բա պետությունը հայրենիք դարձնելու կամքը, Արարատ Միրզոյանը դեռ չի փոխել իր անունը, որ թուրքերին ու իրենց Ադրբեջանից անվանող ցեղախմբին կասկածների մեջ չգցի, թե նրան թույլ են տվել անունը չփոխել, որպես վաղ խորհրդանիշ խաղաղության օրակարգի, ինչ հակադրում Բաքվի անվանափոխումներին Նիկոլական հանցախումբը, Աղդամ, Գյանջա, Բասար Գեչար, շուտով մնացածներ, հակադրում է Կասպից արևմուտքում հայկական տեղանունների ադրբեջանական աղավաղված ձևերը, նույնը հայաստանյան այսպես կոչված մամուլի և դեբիլեին քաղդասի ու քաղաքագիտության դեպքում։ Սա պատահական չէ, եւ ոչ տեղանվանումների արժեքի դերգնահատման դրսևորում։ Նիկոլն իր հայկական ոճիներին արդեն որոշ անգամ փորձում է քողարկել ԱԳՆ-ի կոչված գեղուի խոսնակի միջոցով, ինչն առավել ցայտուն է դարձնում ճշտամական գործողությունների բնույթը։ Բաքվի կերս մատնանշումները քմաճույք կամ իր հանրության հայկական տրամադրություններով սնելը չեն, այլ Հայաստանի պետականության վերացման ծրագրի առանցքային դար եւ այդ ծրագրի հետեւողական իրագործում, որի առաջնորդ համակարգողը Նիկոլն է, իր ԱԳՆ-ի կոչված կառույցի միջոցով։ Այսպես կոչված Ադրբեջանը, որը Մոսկվան կազմավորել է հայերի և Կասպից արևմուտքի մյուս բնիկների տարածքներու արյան վրա, որպես պետություն կարող է լեգիտիմանալ միայն հայկական քաղաքական իրավունքների վերացմամբ և տարածքների օտարմամբ, պետության, հայկական ինքնության ուրացմամբ, ինչով էլ գիտակցված ու հետևողական զբաղված են Նիկոլը ու նրա ԱԳՆ-ը կոչվածը։ 1991 թվականի ինքնիշխան տարածքի ճանաչում, իրավունքների և անվտանգության հասցեագրում և նման ագենտուրային թեզերը իրականության նենգափոխումն են, և հոգու մղթարան 99%-ով օտարողությամբ ֆինանսավորվող մամուլի և քաղաքագիտության թշնամական քարոշության բղբջակի մեջ հայտնված հանրության զգալի շերտերի համար։ Խնդիրը հետևյալն է. կամ վերանում է հայկական պետականությունը, կամ լայնորեն ֆորմատավորում է Կասպից արևմուտքը բնիկների իրավունքների հիմքով։ ՌԴ-ը ԱԳՆ-ի հայտնի հայտարարությունը, ըստ որի Փաշինյանի կողմից Ղարաբաղն այսպես կոչված Ադրբեջանի մաս ճանաչելը փոխեց այն հիմնարար պայմանները, որոնցում ստորագրվել է Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերինի հայտարարությունը, ինչպես նաև փոխվել է տարածաշրջանում տեղակայված ռուսական խաղապահ զորախմբի դրությունը, նախանշում է Արցախում Պուտին Փաշինյանն ալիև ոչ ռի ավարտական փուլի մեկնարկը, հայերի զինաթափում և ջարդերի սպառնալիքով դուրս մղումը 2000-ամյա մայր հողեց։ ՌԴ-ը ԱԳՆ-ի հայտարարությունը Նիկոլ Ռոբասա Շտանդեմի 99%-ով օտարողությամբ ֆինանսավորվող մամուլի և Հայկական կողմից մեկնաբանվեց ավանդական նողկալի ռազմորկաների ծիրում։ Գիտակցաբար լրության մատնելով այդ հայտարարության բուն իմաստը, Թուրքիայում իշխող արդարություն և զարգացում կուսակցության փոխնախագահ և խոսնակ Օմեր Չելիքը ամոթալի է որակել այն, որ Disney Plus-ի ընթարկվել է հայկական լոբիի ճնշման և Աթաթուրքի սերիալը չի արձակվելու։ Թուրքիայի ռադիոյի և հեռուստաընկերության բարձրագույն խորհրդի նախագահ Էբուբեքիր Շահինը իր հերթին հայտնել է հետաքննություն սկսելու մասին։ Թուրքիայի հանրապետության հիմնադիր Ղազի Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը մեր կարևորագույն հանրային արժեքն է, հայկական լոբիի միջամտության մասին պնդումները, որոնք տարածվում են մամուլում, հանրակրկիտ հետաքննվում են, հայտարարել է նա։ Թվիտերում ակտիվ գործող թուրքական կուրսու արտակը եւս սերիալի արձակման չեղարկման լուրերի առնչությամբ որոշ միությունների հետ համատեղ հայտարարության տեքստը հրապարակել։ Թվիտերում թեմային անդրադարձել է նաեւ երկիր կուսակցության առաջնորդ Մուհարեմ Ինջեն։ Բացարձակապես անընդունելի է, որ սփյուռքի լոբիի գործունեությամբ խոչընդոտվում է մեր հանրապետության հիմնադիր Ղազի Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի հետ կապված սերիալը, նշել է նա։ Հարցին կոշտին արձանագրել նաեւ շորթ հանրապետական կուսակցության խորհրդարանական ֆրակցիայի ղեկավար լավ կուսակցության խոսնակ Քյուրշադ Զոլուն։ Դրագրող Ջանդա Թոլգա Աշեքը երթին Թվիտերում գրել էր, թե արդեն անձամբ միշամտում են Հական Ֆիդանը ու Իբրահիմ Քալենը, և վաղը Դիսնեյի հայտարարությամբ է հանդես գալու։ Ավելի վաղ թուրքական մերձիշխանական Ենիսեֆա Կորաթերտը գրել էր, թե Թուրքիայի հանրապետության հիմնադիր և առաջին նախագահի մասին պատմող Աթաթուրք սերիալը չի ցուցադրվելու Disney Plus-ի արտակներում, քանի որ ենթարկվել է հայկական լոբիի դիմադրությանը։ Սերիալը, որի վրա ծախսվել է 8 միլիոն դոլար, որպես ֆիլմ հոկտեմբերից ցուցադրվելու է միայն Թուրքիայի կինոթատրոններում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանի հնարավոր հանդիպման վայրը պարտադիր չէ, որ Թուրքիան լինի։ Այս մասին հայտնել է ՌԴ նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Էրդողանի գրասենյակը չորեքշաբթի ավելի վաղ հայտնել էր, որ նախագահները համաձայնության են եկել Պուտինի Թուրքիա այցի շուրջ։ Տեղը քննարկվում է, դա պարտադիր չէ, որ Թուրքիան լինի, բայց Էրդողանը հրավիրում է։ Դու գիտեք, որ նախագահը ինքը Սանկտ Պետերբուրգում գիշերային ասուլիսում ասաց, որ հիմա այնպիսի ժամանակ է, որ ինքը պետք է երկրում լինի։
Այդ պատճառով նրա համար ծանր է որևիցե այս կատարել, բայց եւս մեկ անգամ կրկնում եմ, այս ամենը կհամակարգվի դիվանագիտական ուղիներով, ասել է Պեսկովը։ Այն բանից հետո, երբ Էրդողանի գրասենյակը հայտարարեց այսի մասին, սոցիալական ցանցերում իսկական բում սկսվեց։ Քաղաքագետները ասում են, որ Էրդողանը կարող է ձերբակալել Պուտինին եւ ստանալ խաղաղության Նոբելյան մրցանակ։ Ռուսական եւ ուկրաինական հակապուտինյան շրջանակներում խոսակցություններ կան, որ Էրդողանը ընդհատ Պուտինի թիկունքին եւ ավելի ներքև յաթաղան է խրում, եւ ավելի լավ է Էրդողանը, քան Պուտինը։ Ըստ ամենայնի, դրանից ելնելով էլ Պեսկովն ասում է, որ այժմ Պուտինը ձգտում է մնալ երկրում։ Թուրքիան իհարկե նաև Պուտինի հայրական տունն է, բայց նա դժվար թե համարձակվի մեկնել այնտեղ, հատկապես այն բանից հետո, երբ իրենք նաև կարողացան մուտք գործել ուկրաինական նավահանգիստներ առանց ռուսական երաշխիքների, իսկ Էրդողանն էլ կոչ պահանջները դրել։ Բայց այդ խնդիրներ են առաջացել նաև ռուսական գազի հարցում, և Պուտինը ստիպված եղավ ընդունել, որ խոսքը Թուրքիայում ոչ թե գազի դասական հաբի մասին է, այլ գազի էլեկտրոնային բոսայի, այսինքն Թուրքիան կստանա փող ռուսական գազի համար։ Ադրբեջանն Արցախում ռազմական գործողությունների գնալուց առաջ պետք է մեկուսացներ ռուս խաղապահներին, որը տեսականորեն անհնար է և նշանակում է, որ հարձակման ժամանակ ռուս խաղապահները դառնում են թիրախ, որովհետև իրենք այնուամենայնիվ այդտեղ ապրող մեր հայրենակիցների ֆիզիկական գոյության երաշխավորն են։ Հարձակում ռուս խաղապահների վրա նույնն է, թե հարձակում ռադայի վրա։ Դրա համար Ադրբեջանը փորձում է ոչ ռազմական կերպով լուծել խնդիրը, տոտալ բլոկադայով մարդկանց ցույցն ամբողջովին կտրել։ R-68 TV-ի ռևի օրտման ընթացքում ասաց ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանը, նրա խոսքով Հայաստանի կառավարության կողմից Արցախ բեռներ ուղարկելը համատեղ օպերացիա էր Փաշինյանի և Ալիևի կողմից, որի նպատակը հետևյալն է. Արցախում ապրող մեր հայրենակիցները հասկանան, որ ոչ ՌԴ խաղապահ զորախումբն է միջազգացում, ոչ միջազգային հանրությունը, այն է տարբեր երկրների դիվանագիտական ներկայացուցիչները, որոնք բեռների շարժվելուց առաջ սելֆիներ էին անում։ Մեր հայրենակիցներին Ալիևն ասում է, որևէ մեկը իրեն չի կարող ստիպել, եթե ինքը չցանկանա, որ միջանցքը բացվի։ Հայկ Նահապետյանի ռազմական գործողությունների ամենահավանական թիրախը Սյունիքն է լինելու։ Պատական չէ, որ Սյունիքում ԵՄ դիտորդների քանակը շատանում է, իսկ այդ դիտորդները վստահաբար հատուկ ծառայությունների ներկայացուցիչներ են, հետախուզություններ են կատարում։ Դրանք գումարենք, որ ՌԴ-ն հայտարարել էր, որ կապանում հիպատոսություն է բացելու, և սովորաբար, եթե նման բան հայտարարում են, բացում են։ Կարող եմ ենթադրել, որ Հայաստանի իշխանությունները ուղղակիորեն խոչընդոտում են այդ հիպատոսության բացմանը։ Սյունիքն աշխարհի ուժային կենտրոնների շահերի սպասարկման համատեքստում այս պահին ունի ռազմավարական նշանակություն, դրա համար դիտորդների թվականակն ավելացվում է։ ՌԴ-ն որոշ անգամ ասում է, որ պատրաստ են հապշրջանակում խաղապահներ տեղակայել, բայց Հայաստանը մերժում է, որովհետև ՌԴ-ը զինվորական ներկայությունն է ավելանում։ Սորավարժությունները Փաշինյանը մերժում է, որը մեր երկրի անվտանգության շահերից է բխում։ Ուստի արևմուտքին պետք է ժամ առաջ ռուսական ռազմական ներկայությունը տարածաշրջանից դուրս մղել, և Փաշինյանը լծվել է այդ գործին։ Ըստ նրա Լաչինի միջանցքը կբացվի, եթե Ուկրաինայի ուժերի հարաբերակցությունը ակնհայտ դեպի ռուսական կողմը լինի։ Չեմ բացառում, որ այդ դեպքում Ռուսաստանը, մասնավորապես Արցախի հարցում, որոշակի ճնշումներ սկսի իրականացնել Ալիևի վրա, որը պետք է լինի առանց հետևանքի, որովհետև եթե Ռուսաստանը նման քայլեր անի, ես չեմ բացառում, որ դրանի պատասխան Ալիևը կարող է կոշտ քայլեր անել։ Սյունիքում պատերազմի ավանականություն կա, բայց թե փոքր, կախված է նրանից, թե Ուկրաինայում ինչպեսին կլինի իրավիճակը։ Անդրադառնալով Աժքենի Չանձնաժողովի ժամանակ պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի հարցուպատասխանին նա նշեց, որ Դավիթ Տոնոյանը գտնվում է անազատության մեջ, և դա նրա պատասխանների վրա ազդելու է։ Նա կարող էր ասել բաներ, որ չի ասում, նույնիսկ փակ նիստում շատ փակագծեր չի բացի։ Այս Չանձնաժողովը դարձել է քաղաքական շոու լրջագույն թեմաների վերաբերյալ, եթե նույն Դավիթ Տոնոյանը գնահատում է, որ խաղաղ ժամանակ Նիկոլ Փաշինյանին պետք է տրվի գերագույն գլխավոր հրամանատարի կարգավիճակ առանց բացատրության, որով հիմնավորում չի տալիս, հասկանալի է, չէ՞, ենթատեքստը։ Նա վստահ այդ որ գործող իշխանությունների օրոք չենք իմանա, թե ինչ է իրականում տեղի ունեցել 44-օրյա պատերազմի ընթացքում։